երբեք արգանդի իջեցման պարագայում որպես բուժման միջոց չպետք է կիրառվի արգանդի հեռացումը։ Մենք պետք է հասկանանք ինչի համար ենք վիրահատում։ Ինչ է պրոլապսը եւ որոնք են դրա առաջացման պատճառները։ Նախ համառոտ թույլ տվեք խոսեմ տերմինի հետ կապված, որովհետեւ մեզ լսող կանայք, ինչու՞ չէ նաեւ տղամարդիկ ավելի հստակ պատկերացնեն, թե ինչի մասին է խոսքը։ Ուրեմն պրոլապս ունի մի քանի հոմանիշներ, կարող ենք կոչել նաեւ իջեցում, արտանկում կամ նաեւ ավելի երկար հեշտոցի պատերի իջեցում կամ արտանկում։ Ինչ է պրոլապսը կամ ինչ է իջեցումը, դա ուրեմն կոնքում տեղակայված օրգանների իջեցումն է դեպի հեշտոցի խոռոչ եւ հետեւաբար խոսքը այստեղ բացառապես կանանց մասին է։ Ուրեմն բոլոր այն գործոնները, որոնք կարող են բերել ներբորովայնային ճնշման երկարատև բարձրացումների, կարող են ռիսկի գործոն հանդիսանալ պրոլապսի առաջացման համար։ Դրանք կարող են լինել ծանր ֆիզիկական աշխատանք, ծանր ատլետիկայով զբաղվել, քրոնիկական հազ, ասթմատիկ վիճակ, փորկապություններ, ծննդաբերություններ, հղիություններ։ Մի խոսքով այն ամենը, ինչը կարող է բերել ներբորովայնային ճնշման բարձրացման, կարող է լինել որպես ռիսկի գործոն պրոլապսի առաջացման համար։ Եթե ավելի պատկերավոր ասենք, կասենք, որ պրոլապսը դա ճողվածքի մի ինչ-որ տեսակ է կանանց մոտ։ Պրոլապսի ինչ տեսակներ կան եւ կարող է արդյոք կինը ունենալ մի քանի տեսակի պրոլապս միաժամանակ։ Հարցը իրականում լավ հարց է։ Տեսեք, ես նշեցի, որ պրոլապսը դա կոնքում տեղակայված օրգանների իջեցումն է դեպի հեշտոցի խոռոչ։ Եվ տեսակները կտարբերենք պայմանավորված նրանով, թե կոնկրետ որ օրգանն է կամ որ օրգաններն են իջել տվյալ կնոջ մոտ դեպի հեշտոցի խոռոչ։ Ավելի հստակեցնելու համար եկեք պատկերացնենք, ուրեմն հեշտոցի առաջային պատը հարում է միզապարկին։ Եթե միզապարկը հեշտոցի առաջային պատի հետ իջնի դեպի հեշտոցի խոռոչ, դա կկոչվի միզապարկի իջեցում կամ առավել բժշկական տերմինաբանությամբ ցիստոցել է կամ հեշտոցի առաջային պատի իջեցում։ Վերևի պատը հարում է արգանդին եւ իր վզիկին, եթե իջնի այս հատվածը կկոչվի արգանդի իջեցում։ Իսկ հետևի պատը հեշտոցի հարում է ուրեմն ուղիղ աղուն։ Եթե այս հատվածը իջնի կկոչվի ուղիղ աղիքի իջեցում, կկոչվի ռեկտոցել է, որը նույն բանն է, կամ հեշտոցի հետին պատի արտանկում, բայց մի կարևոր նկատառում պետք է անեմ այստեղ, ուրեմն մասնավորապես խոսքս կվերաբերի արգանդի իջեցմանը եւ ոչ միայն, եթե պացիենտի մոտ արգանդը հեռացված է, դա դեռ չի նշանակում, որ ինքը հեշտոցի վերին պատի իջեցում չի կարող ունենալ։ Ավելին ասեմ, քանի որ հաճախ ենք հանդիպում այս խնդրին, երբեք արգանդի իջեցման պարագայում որպես բուժման միջոց չպետք է կիրառվի արգանդի հեռացումը։ Մենք պետք է հասկանանք ինչի համար ենք վիրահատում եւ կարեւոր սկզբունքը այստեղ այն է, իջեցումը բուժելու համար կամ մեկ սկզբունք պետք է ֆիքսել իջեցված պատը եւ ոչ թե հեռացնել ինչ-որ մի օրգան։ Մեկ այլ հարց է, եթե արգանդը օրինակ լավ վիճակում չի գտնվում եւ այն պետք է հեռացնել, համաձայն եմ, ոչ մի խնդիր, բայց այս պարագայում եւս պետք է ֆիքսել համապատասխան պատը։ Եթե պրոցեսի մեջ չլինի արգանդը, իջեցման պրոցեսի մեջ, կարող են լինել բարակ աղիները եւ խնդրի լուծումը միանշանակ ավելի բարդ կլինի։ Եվ մենք ավելի պատկերավոր ասում ենք, որ իջեցման պրոցեսի մեջ, եթե խոսենք կոնկրետ արգանդի իջեցման մասին, արգանդը ուղևորի դերում է։ Եթե չլինի արգանդը, ապա կլինեն բարակ աղիները եւ ինչպես նշեցի, խնդիրը այս պարագայում ավելի բարդ կլինի։ Եվ ձեր հարցին թե ինչ տեսակներ կան, կարծում արդեն հասկացանք, որ կա միզապարկի իջեցում, արգանդի իջեցում, ուղիղ աղու իջեցում կամ կարող են լինել նաեւ բարակ աղիների իջեցումներ, մասնավորապես արգանդը հեռացված լինելու պարագայում։ Ինչպես է կինը իրեն զգում պրոլապսի ժամանակ եւ ինչով է այն վտանգավոր։ Եկեք այդ դեպքում ուրեմն ախտանիշների մասին խոսենք, հա, ինչ ախտանիշներ կարող է ունենալ կինը։ Տեսեք, նա սկսեմ նրանից, որ ոչ բոլոր իջեցմամբ կանայք է, որ պետք է անպայման ունենան ինչ-որ ախտանիշ։ Սա ամենակարևորը, հա։ Մենք տարբերակում ենք իջեցման, նախ ասեմ, որ դասակարգման մի շարք դասակարգումներ կան պրոլապսների համար, հիմնական դասակարգումները տարբերակում են իջեցումների 4 աստիճաններ։ Եվ սովորաբար առաջին եւ երկրորդ աստիճանի արտանկումների դեպքում կինը միգուցե ինչ-որ ախտանիշ կամ ախտանիշներ չունենա։
Բայց այնուամենայնիվ ինչպիսի ախտանիշներ կարող են լինել իջեցումների դեպքում։ Սա կախված է թե կոնկրետ որ հատվածն է իջած։ Եվ ձեր նախորդ հարցի շարունակությունը եւս ասեմ, այո, կինը կարող է ունենալ մի քանի արտանկումներ միաժամանակ։ Օրինակ, եւ միզապարկի իջեցում, եւ արգանդի իջեցում, եւ ուղիղ աղեքի կամ բարակ աղիների իջեցում, որոշ կանայք ունեն տոտալ իջեցում, այսինքն որ բոլոր օրգանները միաժամանակ ամբողջությամբ իջած են, հա։ Սա իջեցման արդեն ավելի ուրեմն արտահայտված տեսակն է։ Ախտանիշները կախված են նրանից, թե որ հեշտոցի որ պատն է իջել, որ օրգանն է իջել։ Եթե միզապարկն է իջել, կունենանք ուրեմն այսպես կոչված դիզուրիկ երևույթներ կամ միզարձակային երևույթներ։ Հաճախամիզություն, անընդհատ միզելու ցանկություն, ցիստիտիկ երևույթներ, ավելի ծայրահեղ դեպքերում, երբ որ միզապարկը ավելի շատ է իջնում, կարող ենք ունենալ նաև ուրեմն նույնիսկ միզակապություն, երբ որ միզապարկը գերլցված է, պացիենտի մոտ կա արտահայտված միզելու ցանկություն, վերցայլային շրջանի ցավերը պայմանավորված միզապարկի ձգմամբ, բայց պացիենտը չի կարողանում միզել պայմանավորված իջեցմամբ, եւ սա կարող է նույնիսկ հանգեցնել 2-3 ամների ախտարման։ Այդպիսի դեպքեր եւս ունեցել ենք։ Սա ինչ վերաբերում է միզապարկին։ Եթե արգանդը իջած լինի, սովորաբար գինեկոլոգիական տիպիկ սիմպտոմներ չեն լինում, բայց իջեցման պայմանավորված այդ իջած հատվածը կարող է հարել, ուրեմն հպվել ներքնազգեստի հետ, առաջացնել ցավեր, դիսկոմֆորտ, նույնիսկ տարբեր տեսակի արտադրություններ, արյունահոսություն նույնիսկ կարող է լինել։ Եթե հեշտոցի հետին պատն է իջած, ուրեմն ուղիղ աղու հետ միասին բնականաբար, այս դեպքում դեֆեկացիայի հետ, այսինքն կղազատման հետ ինչ որ խնդիրներ կարող են լինել։ Որոշ կանայք նույնիսկ նշում են, որ իրենք ստիպված են մատերով հրել հեշտոցից կղազատում ապահովելու համար, որտեղ այլ կերպ հնարավոր չէ վարվել։ Պրոլապսը ինքնին նորից ասեմ ամենակարևորը այս դեպքում, որ բոլոր պրոլապսները չէ, որ պետք է նեղություն տան կնոջը եւ առավել եւս վիրահատվեն, հա։ Սկսվող փուլերում երբեմն ուղղակի սահմանվում է հսկողություն եւ բարբերաբար պացիենտը դիմում է բժշկի, հասկանում ենք ժամանակի ընթացքում դեպի որ ուղղությամբ ենք գնում, հա։ Երբեմն հազվադեպ նույնիսկ կարող է պրոլապսի աստիճանը հետ զարգանալ։ Այսպիսի դեպքեր եւս լինում են։ Ինչու է վտանգավոր, կախված է կրկին թե որ հատվածն է իջած։ Միջև իսկ միզակապություն, արյունահոսություններ, տարբեր տեսակի բորբոքումներ, ցավեր, արտադրություններ, փորկապություններ, խնդիրը սովորաբար պետք է խնդրի պատճառով սովորաբար պետք է դիմել բժշկի եւ արմատական լուծում ստանալ։ Պրոլապսի բուժման ինչ եղանակներ կան։ Հնարավոր է լիարժեք բուժել եւ կարող է արդյոք հիվանդությունը կրկնվել։ Սա եւս շատ կարեւոր հարց է։ Ուրեմն բոլոր այն բժիշկները, ովքեր որ զբաղվում են կամ կզբաղվեն պրոլապսների բուժմամբ, բոլորս պետք է իմանանք, որ որպես բուժման առաջին մեթոդ բոլոր կանանց, անկախ իրենց տարիքից, անկախ պրոլապսի ձևից, աստիճանից, բոլորին որպես բուժման առաջին մեթոդ պետք է նշանակվի ներհեշտոցային օղերի տեղադրումը կամ առավել բժշկական տերմինով կոչվում են պեսարիներ, հա։ Մի երկու բառով ասեմ ինչ են սրանք իրենցից ներկայացնում։ Ուրեմն պեսարիները դրանք տարբեր ֆորմաների, ուրեմն պարագաներ են, կարող են լինել օղի տեսք, կարող են ունենալ սնկի տեսք, կամ ասենք խորանարդի տեսք, տարբեր տեսակի են լինում, որոնք տեղադրվում են հեշտոցի մեջ ամբուլատոր պայմաններում, առանց որևէ վիրահատական միջամտության, պացիենտը դիմում է պրոլապսով, սկզբից տեղադրվում է ուրեմն պեսարի կամ այդ օղ կոչվածի նմուշային տարբերակը հեշտոցի մեջ, պացիենտին ժամանակ է տրվում 15 րոպե, 20 րոպե, կես ժամ, ինքը վեր է կենում, քայլում է, գնում է միզելու, փորձում է զուգարանից օգտվել, եւ մի կարեւոր բան պետք է նշեմ, որ եթե ընտրված պեսարին համապատասխանում է տվյալ պացիենտին, ապա պացիենտը պետք է բացառապես ոչինչ չզգա իր հեշտոցի մեջ։ Ինչքան էլ որ սա շատերի համար տարօրինակ է հնչում, ճիշտ ընտրված օղը իրեն նույնիսկ զգացնել չի տալիս եւ հավատացնում է, որ բազմաթիվ կանայք կան, ովքեր որ ներհեշտոցային օղերով իրենց շատ երջանիկ են զգում։ Սա որպես ընտրության առաջին տարբերակ, բուժման առաջին տարբերակ։ Եթե այս ձևը չի օգնում, կամ կան պացիենտներ, ովքեր օղերի մասին նույնիսկ լսել չեն ցանկանում, չգիտես թե ինչի,
Կամ տեղադրել ենք, բայց փորձում ենք տեղադրել, բայց համապատասխան այդպես էլ չենք կարողանում որոշել պացիենտի համար, որովհետև իր համար դա դիսկոմֆորտ է, ցավոտ է եւ այլն, ապա հաջորդ քայլը պետք է լինի վիրահատական բուժումը։ Վիրահատությունների տարբեր տեսակներ կան, կրկին կախված թե որ հատվածն է իջել կամ որ հատվածներն են իջել, եւ բնականաբար բոլոր վիրահատությունները ունեն կրկնման որոշակի հավանականություն։ Կրկնման հավանականությունը, եթե այսպես միջակայքով ասենք, 10-25%։ Մի կարևոր ավելացում էլ անեմ, ուրեմն նախկինում շատ էինք կիրառում ներհեշտոցային ցանցեր պրոլապսները կամ արտանկումները բուժելու համար։ Այժմ ուրեմն արդեն միջազգային մակարդակով այդ ցանցերը արգելված են եւ բոլոր վիրահատությունները կատարվում են բացառապես սեփական հյուսվածքներով։ Բացառությամբ մեկ վիրահատության, որը կոչվում է սակրոկոլպոպեքսիա, այնտեղ կարող է նմանատիպ ինչ-որ սինթետիկ մատերիալ օգտագործվել։ Սա խնդրում եմ ֆիքսենք եւ կուզեմ, որ մեզ լսող կանայք ուշադիր լինեն այս պահով։ Եթե ձեզ կառաջարկեն տեղադրել ներհեշտոցային ցանցեր, դրանից պետք է հրաժարվել։ Խոսքս չի վերաբերում անմիզապահությունների ժամանակ տեղադրվող ուրեմն ժապավեններին։ Սրանք անմիզապահության բուժման, ստրեսային անմիզապահության բուժման ոսկե ստանդարտ մոտեցումներին են պատկանում ժապավենները։ Խոսքս վերաբերում է այն ցանցերին, որոնք նպատակ ունեն բարձրացնել արտանկված հատվածը հեշտոցի։ Սրանք այլևս արգելված են եւ մեզ մոտ Իզմիրլյան բուժկենտրոնում մենք բացառապես բոլոր վիրահատությունները կատարում ենք ներհեշտոցային մուտքով։ Արտաքինից որևէ կտրվածքներ չկան։ Վիրահատությունը դեպքից կախված տևում է մինչև 1 ժամ, երբեմն ժամ ու կես մոտավորապես։ Պացիենտները սովորաբար մնում են հիվանդանոցում միայն վիրահատության օրը։ Հաջորդ օրը դուրս են գրվում հիվանդանոցից։ Ինչ եք անում, երբ ուզում եք լրիվ կտրվել աշխատանքից։ Ֆուտբոլի սիրահար եմ եւ ուրեմն շաբաթը գոնե մեկ անգամ, ցավոք սրտի հաճախ ավելի շատ չի հաջողում կտրվել աշխատանքից, բայց գոնե մեկ անգամ կտրվում եմ այդ եղանակով կտրվում եմ աշխատանքից։ Երաժշտական ո՞ր ժանրն եք նախընտրում եւ արդյոք այն ազդում է ձեր տրամադրության վրա։ Կլասիկ երաժշտություն երբեմն, ավելի շատ պոպ երաժշտություն։ Ազդում է թե ոչ, դե բնականաբար իհարկե ազդում է։ Պատմական կերպար, որի հետ կցանկանայիք հանդիպել։ Գարեգին Նժդե։ Երազանք, որը դեռ չի կատարվել։ Ունենալ սեփական հիվանդանոց։ Ինչ է ձեզ համար հայրենիքը։ Հայրենիքը իմ համար մի բան է, որը բառերով ուղղակի հնարավոր չի նկարագրել։